Դեկտեմբերի 23-ին ժամը 18:10-ին Մասիս բժշկական կենտրոնից ոստիկանության Մասիսի բաժինը հանձնեցին, որ շտապօգնության խումբը Պարանոցի և Կրծքավանդակի կտրած ծակած վերքերով հիվանդանոցը տեղափոխել 17-ամյա մի երիտասարդի, նա ճանապարհին մահացել էր։ Դեպքի վայրը Մասիս քաղաքի Երևանյան փողոցում էր չշահագործվող գորգագործական արտադրամասի տարածքում։ Օպերատիվ քննչական խմբերն ու ոստիկանության փորձագետները հայտնաբերեցին առնանման հետքեր, վերահանվեցին ու վերլուծվեցին առանձնապես ծանր հանցագործ հնարավոր շարժառիթները։ Այս համատեքստում ոստիկանության Արարատի մարզային վարչության ու Մասիսի բաժնի քրեական հետախույզները հիմնավոր տվյալներ ձեռք բերեցին, որ 17-ամյա մի երիտասարդի և սպանվածի միջև կենցաղային հարցերի շուրջ պարզաբանում էր եղել։ Երիտասարդները պայմանավորվել էին հանդիպել չշահագործվող գորգագործական արտադրամասում, որտեղ մարդկանց շարժ չկա։ Հարց ու պատասխանի ընթացքում էլ մեկը դանակով խփել էր մյուսի պարանոցին ու կրծքավանդակին և փախել տարածքից։ Փաստական տվյալների համաձայնությամբ քրեական հետախույզ Խույզների կասկածները հաստատվեցին և Մասիսի բնակիչ 17-ամյա երիտասարդը բերման ենթարկվեց ոստիկանություն, ապա ներկայացվեց տարածքային քնչական բաժին ու տվեց խոստովանական ցուցմունք, ներկայացնելով դեպքի մանրամասները, որոնք նախաքննության շահերից ելնելով չեն հրապարակում։ Հանցագործության գործիք դանակը հայտնաբերելու միջոցառումները շարունակվում են, նշանակվել են փորձաքննություններ, կասկածյալը ձերբակալվել է, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։